Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարության փոխխոսնակ Վեդանտ Պատելը ճեպազրույցի ընթացքում անդրադարձել է Ադրբեջանի բանտերում պահվող հայ ռազմագերիներին և Լեռնային Ղարաբաղի նախկին պաշտոնյաներին։ Հարավային Կովկասի ավելի լայն իրավիճակի համատեքստում սա մի բան է, որում պետքարտուղարը և գերատեսչությունը շարունակում են խորապես ներգրավված լինել։ Ես ձեզ համար նորություններ չունեմ, քանի որ դա վերաբերում է գործընթացին, երբ խոսքը պահվող անձանց մասին է, մենք հստակ և հետևողական ենք եղել, որ ցանկացած երկիր պետք է բոլոր կալանավորներին վերաբերվի մարդկայնորեն, արժանապատվորեն և միջազգային իրավունքին համապատասխան, և պետք է հարգի նրանց մարդու իրավունքները, և դա վերաբերում է նաև այս դեպքին, ասել է Պաշտոնյան։ ԱՄՆ Պետդեպարտամենտը Երևանի Զվարթնոց միջազգային օդանավակայանից ռուս սահմանապահների դուրսբերումն անվանել է երկար սպասված քայլ։ ԱՄՆ պետքարտուղարության մամուլի քարտուղարի առաջին տեղակալ Վեդանտ Պատելը նշել է, որ իրենք մեկնաբանել են այս հարցը 1 տարի առաջ, պատասխանելով Հայաստանում Ռուսաստանի ԱԴՀ սահմանապահ վարչության սահմանապահների դուրսբերման գործընթացը գնահատելու խնդրանքին։ Իհարկե, դա այն ժամանակ իրադարձությունների մտահոգի զարգացում էր, այս զարգացման մասին այլ մանրամասներ չունեմ, բայց դա անկասկած ողջունելի քայլ կլինի ճիշտ ուղղությամբ, ասել է Պատելը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է Տավուշի մարզ ծանոթանալու 2023 թվականին իրականացված և այժմ ընթացքի մեջ գտնվող ծրագրերին։ Վարչապետը Դիլիջանում ծանոթացել է դեպի Լեռնային Հայաստան առողջարան տանող ավտոճանապարհի 2.2 կիլոմետր հատվածի հիմնանորոգման աշխատանքներին։ Ծրագրի արժեքը 234 միլիոն դրամ է, որը հատկացվել է պետական բյուջեից։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը ցավակցական ուղերձ է հղել Հնդկաստանի Կերալա նահանգի Վայան դարբարձանում ջրհեղեղի հետևանքով գրանցված մարդկային զոհերի կապակցությամբ, իմ խորին և անկեղծ ցավակցություններն եմ հղում զոհերի ընտանիքներին, իքսիր էջում գրել է նա։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը մեկնաբանել է ԱՄՆ պետքարտուղարի տեղակալ Ուզրա Զեյայի հայտարարությունն այն մասին, որ ամերիկյան բանակի ներկայացուցիչը կաշխատի Հայաստանի պաշտպանության նախարարությունում։ Արմենպրեսի հարցմանն ի պատասխան Հայաստանի պաշտպանության նախարարությունից նշել են, որ զինված ուժերի բարեփոխումների շրջանակներում Հայաստանի պաշտպանության նախարարությունն ԱՄՆ-ից և միջազգային այլ գործընկերներից ստացել և ստանում է խորհրդատվական աջակցություն, որը կարող է գրել կարճաժամկետ կամ երկարաժամկետ բնույթ։ Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը օգոստոսի 2-ին ընդունել է Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգող Ֆրանսուաս Ժակոբին։ Կողմերը քննարկել են տնտեսության ոլորտում իրականացվող ծրագրերը, տնտեսական զարգացմանը, միտված համատեղ աշխատանքների շարունակականությունն ու գործակցության ընդլայնման հնարավորությունները առևտրի, գյուղատնտեսության և մի շարք այլ ոլորտներում։ Անդրադարձ է կատարվել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց կարիքների լուծման համար երկարաժամկետ կայուն կենսապայմանների ապահովման ուղղված աշխատանքներին։ Մայրաքաղաքում 2024 թվականին կփոխարինվի 500 վերելակ։ Հասցեներն ընտրվել են հաշվի առնելով վերելակների մաշվածությունը։ Քաղաքի բազմաբնակարան շենքերի վերելակների մեծ մասն ավելի քան 4 տասնամյակ սպասարկում են բնակիչներին։ Ամեն մի վերելակի փոխարինման համար սահմանված է 40 աշխատանքային օր։ Նախքան շահագործվել է յուրաքանչյուր վերելակ, հատուկ փորձաքննության է ենթարկվելու։ Շեշտվում է, որ դրանք հարմարեցված կլինեն նաև հաշմանդամություն ունեցող անձանց համար։ Երևանի քաղաքապետարանը 4-րդ տարին անընդմեջ կազմակերպում է ներառական ճամբար, հաշմանդամություն և սոցիալական աջակցության կարիք ունեցող 150 երեխայի ու ծնողի համար։ 3 հերթափոխով 7 օրյա հանգստի ընթացքում երեխաները մասնակցում են մարզա առողջարարական տարբեր ծրագրերի ու արտ-թերապիայի։ Հայաստանում առայժմ միակ այս ներառական ճամբարը Ստեփանավանում է, վերջին 4 տարվա ընթացքում ծրագրից օգտվել է 600 հոգի։ Ներառական ճամբարը երեխաների ամենասպասված ծրագրերից է, որը փոխում ու ավելի լիարժեք է դարձնում նրանց կյանքը։ Հայաստանի օլիմպիական հավաքականի կազմում օգոստոսի 2-ին իր երկրորդ մենամարտը կանցկացնի բռնցկամարտիկ Դավիթ Չալոյանը Փարիզի հյուսիսային արենայում կայանալիք քառորդ եզրափակչում։ Դավիթ Չալոյանի մրցակիցը Եվրոպայի առաջնության գործող չեմպիոն իսպանացի Այուբ Գաթֆանն է։ Հաղթանակի դեպքում Չալոյանը դուրս կգա կիսաեզրափակիչ, ապահովելով առնվազն բրոնզե մեդալ։ Վիոլիա ջուր ընկերությունը տեղեկացնում է իր հաճախորդներին և սպառողներին, որ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության կողմից իրականացվող աշխատանքներով պայմանավորված օգոստոսի 2-ին ժամը 9-ից մինչև օգոստոսի 3-ը ժամը 9-ը կդադարեցվի Արարատի մարզի Մասիս քաղաքի Մարմարաշեն ջրահովի Տարևաբույր Այնթափ, Արբատ, Դաշտավան, Դարակերտ, Դարբնիկ, Զորակ, Հայանիստ գյուղերի, Նոր Խարբերտ գյուղի 27, 28, 29 փողոցների, Նոր Կյուրին գյուղի առաջին, երկրորդ, երրորդ փողոցների Դիատամիկ գործարանի ջրամատակարարումը։ Ընկերությունը հայցում է սպառողների ներողամտությունը պատճառված անհանգստության և կանխավ շնորհակալություն հայտնում ըմբռնման համար։ Փրկարար ծառայությունը տեղեկացնում է, որ Հայաստանի տարածքում ավտոճանապարհներն անցանելի են, Ստեփան Ծմինդար Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։
Հնդկաստանի Կերալայի հարավային նահանգում սողանքների զոհերի թիվը հասել է 308-ի, 200-ից ավելի մարդ վիրավորվել է, կան բազմաթիվ անհետքորացներ։ Որոնողական աշխատանքները դեռ շարունակվում են Կերալայի Վայանդի շրջանում 2 օրտեված տեղատարափանձրևներից հետո 4 ժամվա ընթացքում 3 սողանք է իջել հունիսի 30-ին։ Սողանքները քանդել են բազմաթիվ տներ, ավերել ճանապարհներ և կամուրջ։ Չինաստանում թռչնի տեսքով անոթաչու թռչող սարք են մշակել, որը կոչվում է փոքրիկ բազե։ Դրատվամիջոցների տվյալով նոր հետախուզական դրոնը փորձարկել են Չինաստանի Սիան քաղաքում։ Սարքը թռչնի տեսք ունի և նմանակում է թռչնի թևերի ճոճքը։ Սարքի դիզայնը թույլ է տալիս նրան սահուն բարձրություն հավաքել, կտրուկ շրջադարձեր կատարել, թեքել ու ծալել թևերը։ Փոքրիկ բազեն հագեցած է տեսախցիկով, GPS տվիչով և արբանյակային կապով։ Թուրքիայի իշխանություններն արգելափակել են Instagram-ը, հաղորդում են տեղական ԶԼՄ-ները հղում կատարելով կարգավորող մարմնին։ Թե այս արգելափակումը որքան կտևի, հայտնի չէ։ Հզբոլահի առաջնորդ Հասան Նասրալան հայտնել է, որ խմբավորումը ուրբաթ առավոտից կհարձակվի իսրայելական ռազմական դիրքերի վրա։ Իսրայելի հանցագործություններին անպայման պատասխան կլինի, սա քննարկման ենթակա չէ։ Դուք չգիտեք, թե ինչ կարմիր գծեր եք հատել, երբ հյուրի եք սպանել Իրանում։ Ծիծաղեք այսօր, քանի որ առջևում ձեզ շատ արցունքներ են սպասում, ասել է նա։